Այսօրը լրանում է 1915 թվականին Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանության 103-րդ տարելիցը։ Օրվա կապակցությամբ աշխարհասփյուռ հայությունը իրականացում է ոգեկոշման և հիշատակման տարաբնույթ միջոցառումներ, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում։ Հիշատակման և ոգեկոշման միջոցառումներ տեղի ունեցան նաև Կոտայքի մարզում։ Առավոտյան մարզի ղեկավարությունը իդեմս մարզպետ Կարապետ Գուլոյանի, մարզպետարանի այլ պաշտոնյաների և մարզի ուժային կառույցների, Աբովյան համայնքի ղեկավար Վահագն Գևորգյանի և համակարգախոսների հետ երթով շարժվեցին Աբովյանի քաղաքային ուշահամալիր և ծաղիկներ խոնարելով հարգանքի տուրք մատուցեցին հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Մարզի ղեկավարը գտնվեց նաև մարզկենտրոն հրազդանում, որտեղ ևս քաղաքային ուշահամալիրում վերջինս և նրան ուղեկցող անձինք ծաղիկներ խոնարեցին անմեղ զոհերի հիշատակը ավերժացնող հուշարձանին։ Հայերի ջարդերը սկսվել են դեռևս 19-րդ դարի վերջին, 1892-ից 1923 թվականներին Համիդյան Թուրքիան, այնուհետև Երի Թուրքերի կառավարությունը, զանգվածային տեղանության են ենթարկել և բնաջնջել Արմենության Հայաստանի, Կիլիկիայի և Օսմանյան կայսրության անգների հայ բնակչությունը, գլխատվել է մտավորականությունը։ 1915 թվականի ապրիլի 24-ին Կոստանդնուպոլսում ձերբակալվել և Աքսուրի ճամփին սրիեն մատնվել 600 հայազգի մտավորականներ։ Վիճակագրական տվյալների համաձայն Օսմանյան կայսրությունում կոտորվել է 66 քաղաքների և մոտ 2500 գյուղերի հայ բնակչությունը, մոտ 1.5 միլիոն մարդ։ Թալանվել և ավերվել է 2350 եկեղեցու ուվանք, ոչնչացվել է 1500 դպրոցու վարժարան։ 1919-20 թվականներին Փարիզի խաղաղության կոնֆերանսում հրապարակվել է հայությանը պատճառած վնասի չափը՝ 14 միլիարդ 598 միլիոն 510 հազար ֆրանկ արմտահայությանը, իսկ արևելահայությանը 4 միլիարդ 532 միլիոն 472 հազար ֆրանկ։ Ցեղասպանության հիմնական կազմակերպիչներին համարվում Թուրքերի առաջնորդներ Թալիաթը, Ջեմալը և Էնվերը, ինչպես նաև հատուկ կազմակերպության ղեկավար Բեայդին Շաքիրը։ Հայերի ցեղասպանության զուգահեռ Օսմանյան կայսրությունում տեղի են ունենում ասորիների և Պոնտոսի հույների ջարդերը։ Ցեղասպանության ճանաչման պահանջը սկիզբ է առել խորհրդային միության տարիներից և առաջինն են ճանաչել է Ուրուգվայը 1965 թվականին։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել է 27 երկիր։ Պետությունների զատ հայոց ցեղասպանությունը ճանաչել են բազմաթիվ միջազգային կազմակերպություններ՝ Եվրոպական միությունը, Եվրոպայի խորհուրդը, Եվրոպական շարժումը, եկեղեցիները համաշխարհային միությունը եւ այլն։ Հայոց ցեղասպանությունը ընդունել է ԱՄՆ-ի եւ այլ երկրների մոտ 100 նահանգ, նահանգային խորհրդարաններ եւ այլ կառույցներ։